Հուլիսի 6-ին գիշերվա ժամը 1:30-ին ոստիկանության Էրեբունու բաժնում հաղորդում ստացվեց Էրեբունի բժշկական կենտրոնից, որով այնի կտրած ցակած վերք ներքին առնահոսություն ախտորոշմամբ բուժօգնության էր տեղափոխվել Նարդոսի փողոցի բնակիչ 36-ամյա մի տղամարդ։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնեց հիվանդանոց, նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի 166-րդ հոդվածի հատկանիշներով, առողջությանը ծանր վնաս պատճառելը։ Էրեբունու քրեական հետախույզները պարզեցին, որ 36-ամյա տղամարդը վնասվածքը ստացել է իրենց փողոցում նախորդ երեք Կոյան ժամը 23-ի սահմաներում այդ ու ժամին աղմուկելու համար նա նկատողություն էր արել մայրաքաղաքի բոլորովին այլ տարածքի բնակիչ 18 նոր բոլորած մի երիտասարդի, ըստ նախնական տեղեկության նաև հայհոյել էր։ Ծակել էր վիճաբանություն, որի ընթացքում էլ երիտասարդը դանակահարել էր։ Ձեռնարկված միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում հուլիսի 10-ին երիտասարդ ինքնակամ ներկայացել է ոստիկանության Էրեբունու բաժին, ձերբակալվել և ներկայացվել նախաքննական մարմին։ Նրան առաջադրվել է մեղադրանք։ Դատարանի որոշմամբ նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել տնային կալանքը, նախաքննության փանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։